Ինչպես հիշում եք, հույս ունեմ, որ հիշում եք, անցյալ կիրակի օրվա քարոզչությունը խոսք էր, թեմա էր, նյութ էր, քննարկում էր Դավիթի կյանքից։ Եւ ինչպես խոսքի ավարտում ասացի, որ խոսքը չավարտեց, հույսով ինչ որ մի առիթով այս խոսքը կշարունակենք, սիրելիներս, ներողամիտ պետք է գտնեք, այսօր այդ առիթն է։ Ես մտածեցի, որ սրանից ավելի լավ առիթ միգուցե եւ չլինի։ Քանի դեռ մեր հիշողությունները թարմ են, եւ հույսով որ հիշում եք, մեկ շաբաթ անցել է, կյանքը իր ունի իր հոգսեր, նեղությունները, բայց նրանք, որոնք հինգշաբթի մասնակցում են եւ իրենց մասնակցություն ենք բերում, մենք կիրակի օրվա քարոզը մի կրկին անգամ արագ կարգով վերհիշում ենք եւ թողնում ենք, որ ամեն մարդ իր կարծիքը եւ իր հարցումները բարձրացնի։ Խոսքը ինչի մասին էր։ Խոսքը Դավիթ թագավորի մասին էր։ Խոսքը իր երեխաներից մեկի Աբիսողոմոնի մասին էր, թե ինչպես դավաճանաբար ինչ արեց, փորձեց վերացնել իր սեփական հորը, որպեսզի տիրի եւ իշխի իր հոր թագը ու թագավորությունը։ Գիտեք, սիրելիներս, ես արագ ուզում եմ անցյալ կիրակի օրվանից մի պահ հիշեցնեմ, որից հետո կշարունակենք։ Ոչ մի կրկնություն չի կարող լինել անցյալ կիրակից, որտեղ նյութը այնքան ընդարձակ է, որ եթե հաջորդ կիրակի էլ ուզենաս, դեռ քարոզի նյութ կա։ Դավիթը այն առանձնահատուկ անհատականություններից է, որ դու չես կարող նմանեցնես այդպես հասարակ իմ նման, մեզ նման մահկանացուների։ Նա ունեցավ շատ բարձրուն եւ նաև ընկավ ու պակասեց։ Բայց ուզում եմ մեր ուշադրությունը մի պահ Աբիսողոմոնի վրա դարձնենք։ Աբիսողոմոնը, երբ որ ասում է, առավոտյան արթնանում էր, այդպես գեղեցիկ հագնվում էր, սենց գլուխը ծուռը, այդպես խոնարհաբար, պալատի այդ կողքի պատերով քայլում էր, այդպես խոհեմ, որ նայում էր, այսպես ասում էր, հանեմ գրպանիցս մի դոլար տամ, շատ խեղճ է ձևանում։ Այդպես խեղճ, համեստ, խոնարհ ձևանած, մոտենում էր մարդկանց ու ասում էր. «Օհ, երանի թե ինձ դատավոր, ինձ թագավոր, ինձ ձեր գլխին իշխանավոր նշանակեին ու ձեր բոլոր դատերը արդարությամբ պետք է դատեի»։ Եւ երբեք մենք մեզ հարց չենք տալիս, թե նա ինչպես պետք է հասներ այդպիսի արդար թագավոր լինելու, եթե ոչ իր ձեռքերը թաթախելով իր սեփական հոր արյունովը։ Այդպես էր չէ կարգը։ Նա պետք է Դավիթին սպաներ, որպեսզի թագավորությունը տիրեր։ Եւ ինչպես կարող է մարդը իր ձեռքերը թաթախած իր սեփական հոր արյունով արդար դատավոր լինի, երբ այդ մարդկանց համոզում էր իր արդարության եւ ինչ իր անկեղծության մասին։ Այնպես որ, սիրելիներս, կյանքում այսօր մենք չենք եկել 3, ուղիղ 3000, չեմ ասում ճշգրիտ 3000, որովհետև Դավիթը Հիսուս Քրիստոսից 1000 տարի առաջ է ծնունդ առել եւ ընթացք ապրել, եւ Հիսուսից մինչեւ այսօր մոտավորապես 2000, այս պատմություն 3000 տարի առաջ է տեղ ունեցել, բայց այսօր մենք այս պատմությունը որպես պատմություն չենք քննարկում ու դիտարկում։ Մենք չենք եկել պատմությունը եւ Աստծո խոսք, մենք եկել ենք, որ Աստծո խոսքը այսօր նաեւ քննարկի մեր կարգավիճակը, մեր կյանքը։ Եւ միանշանակ ես մի բան կարող եմ ասել. մարդկանց խոսքերին այդքան արժեք մի տուր, նայի նրանց կյանքի նկարագիրը, իրանց character-ը, դա շատ ավելի բան է ասում, քան այն ինչ որ լեզուն խոսում է։ Հիշում եք, չէ, Հակոբոս առաքյալը եւ իմ արժանահիշատակ մամա ժամանակ առ ժամանակ հիշեցնում էր. «Այս լեզուն ոսկոր չունի եւ ինչ որ ուզի կխոսի, բայց կյանքը, character-ը, կարգավիճակը, դա լրիվ ուրիշ մի բան է։ Դու չես կարող արդեն ձևացնես։ Դու այդպես քո մեջ կառուցել ես, եւ եթե քո կառուցածը Աստծո հիմքի վրա է, դու ճիշտ մարդ ես»։ Եւ նման մարդկանց որ գտնեք, ամուր գրկեք, պահեք, ձեր կողքին ունեցեք։ Բայց մարդիկ, որոնք իրենց լեզվին զոր տալով շռայլում են բառերը ճոխ-ճոխ, ոչինչով չեն տարբերվում այն հարսանիքի հրավիրված ու վարձատրված թամադայից, որ ամբողջ հարսանիքի ժամանակ ամեն գեղեցիկ բառերը շռայլում է փեսային, հարսին, ծնողներին, բարեկամներին, հարազատներին, մնում է, որ նույնիսկ այդ կանգնած, դռան մոտ կանգնած պահակին էլ մեծարի։ Ինչևիցե, անցնենք առաջ։ Երկրորդ Սամուել, 2 Samuel 15:30, ասում է, երբ Դավիթ թագավորը դուրս եկավ պալատից, այսպեսի մի հատ հատված ենք ընթերցում։ Ընթերցանությունը Երկրորդ Թագավորաց 15-րդ գլխի 30-րդ համարում է, որ հիմիկ պատկերի վրա կտեսնեք, եւ անգլերեն ուրեմն 2 Samuel 15:30, ասում է. Դավիթը ձիթենեաց զառիվերով բարձրանում էր վեր, գնում ու լաց էր լինում, եւ գնում էր գլուխը ծածկած ու ոտքերը բոբիկ։ Սա խոսում է Իսրայելի թագավորի մասին, բայց այսքան էականը ուզում եմ ուշադրություն դարձնեք, թե նա որտեղով էր անցնում։ Երուսաղեմը, իր դարպասները, իր բերդապատ քաղաք էր։ Երբ որ դուրս էր գալիս, Ձիթենեաց լեռն էր։ Ձիթենեաց լեռը բարձրանում էր ու հետո շարունակում էր հովիտը, ու այդպեսով դու հեռանում էիր, կամ որ հեռվից գալիս էիր, գալիս էր դեպի Երուսաղեմ։ Ձիթենեաց լեռան զառիվերով բարձրանում էր վեր, գնում էր, նրա կարգավիճակն եմ ուզում նայեք, հիշեք, գնում էր լաց լինելով, գնում էր գլուխը ծածկած ու ոտքերը բոբիկ, եւ ամբողջ ժողովուրդը նրա հետ էր։ Բոլորն էլ ծածկել էին իրենց գլուխները, գնում էին դեպի վեր ու լալիս։ Ուզում եմ մեր ամբողջ ուշադրությունը դարձնենք Դավիթի վրա։ David ascends the Mount of Olives։ Ինչպես կարդացինք, Դավիթը այդպես զառիվայրով, այդպես բարձրանում էր Ձիթենեաց լեռը ու գնում էր մերժված ու արցունքը աչքերին, ոտաբոբիկ, մերժված էր, թագավորը գլուխը ծածկել էր ու ոտաբոբիկ Ձիթենեաց լեռան այդ զառիվայրով բարձրանում էր, որպեսզի իջներ դեպի հովիտը ու շարժվեր ու հեռանար Երուսաղեմից։ His head was covered and he was barefoot. Oh, sorry. David ascends the Mount of Olives in sorrow and rejection. Անցան դարեր, ավելի ճշգրիտ 1000 տարի։ Մեկ ուրիշ թագավոր էր անցնում այդ նույն Ձիթենեաց լեռան զառիվայրով, մերժված ու ողջ աշխարհի մեղքը իր ուսերի վրա առած։ Հետևյալն ենք ընթերցում. Ղուկաս ավետարան 22-րդ գլուխ 39 եւ 40 համարները։ Luke chapter 23 verse 39 and 40։ Յիսուսը ելաւ իր սովորության համաձայն Ձիթենեան լեռը գնաց։ Սա իր վերջի մուտքն էր դեպի Երուսաղեմ։ Ձիթենեանց լեռով անցնում էր, եւ մենք գիտենք, Աստծո խոսքից հույսով հիշում ենք, նա վերջում գնում էր դեպի ուր, գնում էր դեպի Գեթսեմանի պարտեզը։ Իր վերջի աղոթքը, իր վերջի աղաղակը, իր վերջի հարցումը երկնքի հորը հարցնելու։ Աշակերտներ հետևից նրանց, երբ այնտեղ հասավ, նրանց ասեց. «Աղոթեք, որ փորձության մեջ չընկնեք», որտեւ գիտեր, թե աս աշխարհը ինչքան լեցուն է փորձություններով։ Այդ նույն Յիսուսը, որ գնում էր մերժված թագավորից Յուդայի, մերժված դպիրներից ու փարիսեցիներից, եւ մեկ օր հետո, հինգշաբթի օրն էր այս նկարագիրը, որ կարդում ենք, եւ ուրբաթ օրը մերժված ողջ Երուսաղեմի ժողովրդից, երբ աղաղակեցին. «Խաչը, խաչը հանել»։ Նա ոչ միայն մերժված էր, այլ նաև դավաճանված։ Դավիթը դավաճանվեց իր սեփական որդու ձեռքով, Յիսուսը դավաճանվում էր իր 12 առաքյալներից մեկի Յուդայի ձեռքով։ Շատ հետաքրքիր ձևով David points us forward to the Christ։ Դավիթը ոչ միայն թագավոր էր, ոչ միայն ահեղ զինվոր ու կռվող էր, այլ նաև մարգարե էր։ Եւ Աստված բազում անգամներ Դավիթին որպես անոթ օգտագործեց մարգարության։ Մարգարության ողջ խոսքը հին ուխտի ուղղված է միայն ու միայն մեկ անձի մասին, եւ դա Յիսուս Քրիստոսն է։ Այստեղ Դավիթը ոչ թե մարգարանում է, այլ նույնիսկ իր անձով, իր կյանքով ինչ է անում, նմանեցնում է, թե ինչ ենք մենք տեսնելու 1000 տարի հետո։ Մերժված, տխուր ու ցավով Ձիթենեաց լեռը անցնելիս։ But there is a massive difference, բայց մեծ հսկայական տարբերություն կա Դավիթի եւ Հիսուսի մեջ։ Դավիթը հալածվում էր իր կյանքում ունեցած իր սխալների եւ բաց թողումների համար։ Մենք քարեր չենք շպրտում Դավիթի վրա, բայց ուզում եմ, որ տեսնեք դրա տարբերությունը։ Իսկ Հիսուսը միակը սուրբը համայն մարդկության պատմության մեջ, կատարյալության կատարելությունը գնում էր խաչվելու իմ եւ քո մեղքերի համար։ Սա էր հսկայական դա։ He was completely sinless. Who? Jesus Christ, the Son of God. The great King walked the great valley for us. Նա գնում էր Ձիթենեաց լեռը անցնելով դեպի Երուսաղեմ։ Հինգշաբթի օր էր։ Իսկ հաջորդ օրը նրան խաչն էին հանելու։ Նա մեռնում էր, նա զոհվում էր իր սիրո համար, որ ուներ ինձ ու քեզ եւ համայն մարդկությանը։ Սիրելիներս, այսօր մեր ուշադրությունը, վերլուծությունը Դավիթի մասին է։ Նեղությունը, փորձությունները կյանքի, ցավով եմ ուզում ասել, ցավով եմ ուզում ասել, մեր կյանքի յուրաքանչյուր մարդ արարած, հավատացյալ, անհավատ, Աֆրիկայում, Ամերիկայում, յուրաքանչյուր մարդու կյանքի բաժինն է։ Դու չես կարող շրջանցես եւ չես էլ կարող ենթադրես, թե որտեղից եկավ։ Իհարկե, գողը, ավազակը, մարդասպանը գիտի ուր որ այ պետք է ձերբակալվի եւ պատժվի իր արածի համար։ Բայց երբ որ փորձություններն ա գալիս եւ այդ փորձությունները դու առաջի բանը որ սկսում ես վերլուծել քո կյանքում եւ բնականաբար ինչ անում, քեզ տանում է մի հատ ուրիշ հոգեվոր կարգավիճակ։ Երբ Հովսեփը հայտնվեց բանտում, նա երկու ընտրություն ուներ. ամբողջովին մերժելու Աստծուն ու երես դարձնելու, ասելու որ Տեր, դու ինչ երազ տվեցիր եւ ես հիմի որտեղ եմ հայտնված։ Բայց Տերը Հովսեփ էր պատրաստում բանտում այդ փորձությունների մեջ, որտեղ որոշ ժամանակ հետո նա պետք է ամբողջ Եգիպտոսի մեջ երկրորդ հզոր մարդը լիներ փարավոնից հետո։ Նա պետք է կարողանար դիմագրավել ու դիմանալ այդ մեծ փառքի եւ իշխանությանը։ Եղիանը, երբ սպանել տվեց այդ կռապաշտ, այդ կուռքը պաշտողը, այդ մոգերին, այդ առաջնորդներին, Ջեզաբելը հրաման տվեց, որ ուր որ է, Հեզաբելը ով էր? Իսրայելի թագուհին էր։ Նա Բահաղի պաշտամունքն էր բերում եւ լսեց, որ Բահաղի պաշտող ծառայողներին Եղիան ինչ անել, գլխատել է տվել, ոչնչացրել է։ Եղիան վախից փախուստ տվեց ու ներս մտավ ինչ որ քարայժայր։ Այնտեղ Տերը նրան հանդիպեց ու հարցում հարցեց. «Եղիա, ինչ ես անում այստեղ»։ Ասեցի, թագուհին մի ամբողջ զորաբանակին հրաման է տվել, թե մեկ երկվայրկյան շուտ գտնեն ինձ ու ինձի գլխատեն։ Եղիա մարգարեն, այո, մահը սարսափելի է։ Ու երբ որ նեղություն ու դժվարություն է գալիս, երբեք չփորձես քո տարիների փորձառության վրա հիմնվես։ Միակ քեզ պահող ու պահպանողը քո փորձությունների մեջ այդ փառավոր փառավորած տերերի Տեր Քրիստոս Աստվածն է։ Աստված այդ քարաժայռում Եղիային պատրաստում էր, որ մի կարճ ժամանակից հետո նրան հափշտակելու էր երկինք։ Կարող ես մատերիդ վրա հաշվես, քանիսը երկինք հափշտակվեցին առանց մահ ճաշակելու։ Նեղությունների մեջ է, որ Հովսեփը սովորեց հնազանդվել ու վստահել Տիրոջը, ու Տերը նրան վեր բարձրացրեց մինչև առաջի մարդը լինելու փարավոնից հետո։ Ամբողջ Եգիպտոսը ով էր իշխում, այս օտարական բանտարկյալը։ Հոբը ամեն ինչ ուներ, ամեն փառք, ամեն պատիվ։ Երբ որ դուրս էր գալիս, ասում է, քաղաքի մեծահասակներն ու ծերերը խոնարհվում էին նրա առջև։ Կորցրեց ամեն ինչ, մոխրի վրա նստեց։ Իսկ սեփական կինը հանդիմանեց ու անիծեց իրան, իսկ ընկերները մի կերպ ինչ արին անում, անվերջ հանդիմանում էին իր բազում մեղքերի համար։ Ինչ արեց Հոբը։ Մնաց ու համբերեց։ Մնաց ու այդ նեղությունների ու ցավերի մեջ սովորեց, որտեւ հիշում եք վերջի գլուխի տողերը։ Երբ կարդում ենք, որ Տերը նրան օրհնեց հարյուրապատիկ ավելին, քան թե անցյալում նա ուներ։ Պողոս առաքյալը, ասում են, նրան վրայից թաշկինակներ էին առնում ու տանում ու հիվանդների վրա էին դնում ու հիվանդները բժշկվում էին։ Նա անցնում էր ու նրա վրայից ստվերից բազում, բազում հազարավոր, տասնյակ հազարավոր հիվանդների բժշկության առիթ եղավ, բայց ինքը խոց ուներ, ցավ ուներ, նեղություն ուներ իր մարմնի մեջ ու ասում է, 3 անգամ Տիրոջը աղաղակեցի, խնդրեցի, որ իմ վրայից վերցնի այդ ցավը, եւ Տերը ասեց. իմ շնորհքը լի իրավ քեզ բավարար է։ Մենք այնպիսի մի Աստծո ենք հավատում, որ դու չես կարող նախօրոք կանխագուշակես նրա քայլերը, միայն կարող ես նրան հավատաս ու սպասես նրա հրաշքներին։ Երբ Դավիթը անցնում էր Ձիթենիաց լեռով, հիշում եք բառերը, որ ասեց. եթե Տիրոջ կամքն է, որ ես վերադառնամ, կգամ ու կմնամ նրան ծառա եւ ժողովրդին թագավոր։ Իսկ եթե նա որոշում ունի, որ ինձ հովիտումը սպանել տա իր սեփական, իմ սեփական տղայի Աբիսողոմոնի ձեռքով, թող նրա կամքը լինի։ Եւ նրա կամքը եղավ։ Ու Դավիթը ավելի թագավորեց, քան թե անցյալում էր թագավորել։ Ամեն անգամ, երբ որ ես ու դու նեղություններով ենք անցնում, գիտեք, մեկ բան պետք է հիշենք։ Նեղությունը դա չի նշանակում, որ Աստված մեզ թողել է։ Հիվանդությունը չի նշանակում, որ Աստված մեզ պատժում է։ It's not the proof God is absent։ Մտքիցդ հանիր դա։ Այլ ընդհակառակը, նեղության մեջ է, որ Տերը հայտնվում է, որպեսզի մեզի, գիտեք ինչ անի։ Մի քիչ առաջ լեցուն օրինակներ բերեցի, չէ՞։ Մենք այդ օրինակների մեջ ենք։ Միգուցե Հովսեփ ու Դավիթ ու Հոբ չեն կարող լինել, բայց Տիրոջը բաժին ընենք։ Եւ Տիրոջը ինչպես նրանց տեսք ու արժեք տվեց, նաեւ ինձ ու քեզ է ուզում տեսք ու արժեք տա։ Եւ ինչպես նրանց տեսք ու արժեք տվեց նեղության ու դժվարության մեջ, դա միակ ձևն է, դա գալիս է մեր ամբարտավանությունից, մարդ արարածի անհնազանդ կարգավիճակից, որ մարդը կարողանում է միայն ու միայն Տիրոջ առջև խոնարհվել, երբ որ իր կյանքում նեղություն կա, անհնարին կա, փակ դռներ կա, անկարող կարգավիճակ կա։ Crises are fact of life։ Հոգսերը կյանքի բաժինն են։ And we all must deal with it։ Հոգսը կյանքի բաժինն է։ Եվ իմի տարբերությունը գիտեք ինչումն է։ Երբ դեռ Աստված մեզ համար չէր բացվել որպես տերերի Տեր ու փառավոր Աստված, երբ մենք դեռ այն կողմն էինք, աշխարհում էինք, բնականաբար մեր կյանքում եղած նեղությունները այլ կերպ էինք վերլուծում, այլ կերպ էինք ինչ դիմագրավում, այլ կերպ էինք մոտենում։ Թողնենք այն, վերլուծենք մեր կյանքը, հոգևոր կյանքը։ Եւ այսօր անպայման չէ, որ մենք Դավիթի կարգի նեղությունով անցնենք, որ մտածենք, որ միայն այդ նեղությունը, այդ դառնությունը, այդ խորությունն է, որ ինչ Աստծո ներկայությունն է բերու ու Աստծո հրաշքներն է իրականանալու Դավիթի կյանքում։ Նեղություն, երբ որ մեր կյանքի մեջ է գալիս Դավիթի նման իր մեղքերի, իր բացթողումների պատճառով, թե դու տես մեծ դեր նշանակություն չես ունեցել։ Նեղություն եկել է, անհրավիրված հյուրի նման դուռը առանց թակելու ներս է մտել։ Եվ դու տեսնում ես, որ նեղության առջև ես, նեղությունը հիվանդություն է, նեղությունը ընտանեկան դժվարություն է, նեղությունը գործի հետ կապված է, նեղությունները բազմազան են, իմաստ չունի դրանք այդպես մեկ-մեկ նշենք։ Յուրաքանչյուրս էլ մեր կյանքում անցել ենք մեկ եւ բազում անգամներ նեղությունը եւ պատկերացում ունենք խոսքը ինչի մասին է։ Բայց մենք որպես հոգեվոր այդպես էլ չենք կարողանում։ Ես, երբ որ նեղությունը գալիս է, անցնում եմ երկու ծայրահեղությունների։ Եվ ժամանակ առ ժամանակ հիշում եք, այդ ոսկե միջինը մենք չենք կարողանում կողմնորոշվենք։ Այդ հավասարակշռությունը մեր հոգևոր կյանքում խախտվում է։ Երբ որ նեղությունը հանկարծակի գալիս է, մենք ինչ ենք անում։ Սկսում ենք մոռանալ խոսքը, հավատքը, Աստված, եւ ասում ենք, հիմի ես ում զանգեմ, իմ բարեկամ ընկերներիս մեջ խորհուրդ հարցնեմ, հարցում, ես սխալ չեմ գտնում խորհուրդ հարցնելուց, բայց մեզ համար մի տեսակ ամենատխուրը ցավալին գիտես որն ալնում, միանգամից Աստված մեր կյանքից վերանում է։ Եւ մեր շուրջ բոլորը, մեր մարդկանց մեջ ենք փնտրում մեր օգնությունը։ Եվ երբ որ նեղություն է գալիս, մի հատ էլ ուրիշ ծայրահեղություն կա։ Մենք բացարձակապես ոչինչ չենք ձեռնարկում, նմանվելով այն կարգավիճակին նստում ենք ու նստած ենք մնում ու սպասում ենք, թե երբ այդ խնձորը ծառից կպոկվի ու մեր ձեռքը կընկնի։ Երկու ծայրահեղություններ են, չէ՞։ Մեկը որ Աստծուն հետ ենք թողնում ու անցնում ենք մեր բոլոր մարդկային ուժերով, ես կարող եմ, ես հնարավորություն ունեմ, քեռիս, բարեկամիս, հարևանիս, ընկերոջս եւ այլն, եւ երկրորդը որ ոչինչ չենք անում, հետո վերջում բողոքում ենք, Տեր, ոչինչ չարեցիր։ Եւ Տեր ասում է, ես անում էի, բայց դու չէիր լսում, դու քայլ չէիր վերցնում։ Աստված մեզի փայտ սար, մեզի կենդանություն է տվել, միտք, գաղափար, հոգի է տվել։ Նեղության մեջ, եթե մենք չսովորեցինք մեր Աստծուն տեսնել մեր առջևից քայլող, մենք անպայման կպակասենք եւ կտկարանանք։ Դավիթի Երուսաղեմից դուրս գալու մեկ ուրիշ պատճառ էլ կար։ Սա միակ առիթ է, նա տարիների փորձառությունն էր։ Նա տարբեր մարդկանց ընկերակցել էր ու տարբեր մարդկանց հետ շփվել էր։ Նա հասկանում էր, որ սա այն եւս ճակատագրական կարգն է, որպեսզի ճշտի ով է իրեն հավատարիմ եւ ով ոչ։ Հավատարմությունը հոգու որականիշ է, ոչ թե մարդկային ախպերս, ջան ախպերս, կյանքս տամ, մեռնեմ քեզ համար։ Այնտեղ մի հատ անձի մասին են կարդում։ Հիմի կընթերցեմ 15-րդ գլխի 21-րդ համարը։ Եթին, մի երկու բացատրություն տամ Եթի մասին։ Եթին, որ մի քիչ ավելի խորը սկսեցի ուսումնասիրել, ինքը բացարձակապես ոչ մի հրեական ծագում չուներ, ֆուլ 100%-անոց հեթանոս էր, օտար ազգի, բայց այն երկրամասից էր, որ ասում է հսկաներին այնտեղ ծնվում։ Մեծ հզոր ծնունդ էին սրանք, իրանց եղբայրներով, քույրերով, ընտանիքներով եկան, ու այնտեղ Դավիթ այսպիսի մի հատ արտահայտություն անում, երբ որ Եթին չի գնում, այլ մնում է, ասում է. «Եթի, քո գալը ինձ հետ երեկ էր», այսինքն փոխաբերական է, ասում, նոր ես դու եկե ինձ հետ միացե, ինչի ես մնում իմ մոտ, որովհետև կարող է Աբիսողոմոն այնքան հզորանա, ոչ միայն ինձ, քեզ էլ վերացնի։ Թող գնա, Աբիսողոմոնը քո հետ հակառակություն չունի։ Ես կասկած չունեմ, երբ որ Եթին իր ամբողջ գերդաստանով եկավ հեթանոս աշխարհից, եկավ որ Դավիթի հետ համագործակցի, լեցուն մարդիկ գիտես մրտում ինչ էին մտածում։ Եթին գիտի ինչ անում։ Եթին եկել է որ Դավիթից հարստություն, փառք ու վիճակ ստանա։ Գիտեք նորեն ինչ եմ ուզում ասել։ կյանքը, երբեք մի վրազի, ընթացքը ցույց է տալիս ամեն մարդու ով լինելը։ Լսեք եթի պատասխանը, երբ Դավիթը ինչ էր ասում. «Առ քո ազգդ, քո ժողովուրդը, քո ընտանիքներդ, քո երեխեքին, թոռնիկներին, գնա, մնա Երուսաղեմում։ Աբիսողոմոնը քո հետ գործ չունի, դու օտարական մարդ ես, դու երեկ անցյալ օր ես եկել, իմ հետ ոչ մի կապ չունես»։ Լսեք եթի պատասխանը։ Եթին պատասխանեց թագաւորին եւ ասաց. «Կենդանի է Տերը»։ Սա ինչի՞ մասին է խոսում։ Սա խոսում է եթի հաւատքի մասին։ Նա հեթանոս էր, նրա միակ պատճառը, որ եկել էր Դավիթի կողքին էր մնացել, ի՞նչն էր։ Ոչ թե Դավիթի թագաւորությունը, հարստությունը, այլ նրա հաւատքը երկնքի Տիրոջ Աստծո։ Եթե մենք մեկս մյուսի հետ հաղորդակցվում ենք, կախյալ մեր դիրքերից ու կարգավիճակներից, տխուր է ու Աստված երկնքից նայում է։ Բայց եթե մեր հարաբերությունը կառուցված է զուտ ու միանշանակ աստվածապաշտությունից, դա օրհնյալ է։ Եւ եթի բարեկամությունը Դավիթի հետ Աստծոց օրհնված բարեկամություն էր։ Եւ եթին ասեց. «Կենդանի է Տերը եւ կենդանի է իմ Տեր թագաւորը, որ այնտեղ ուր լինի իմ Տեր թագաւորը, թե մեռած, թե կենդանի, քո ծառան այնտեղ պիտի լինի»։ Հարստությունը, դիրքը չէր որոշում եթի բարեկամությունը Դավիթի հետ։ Եթին Դավիթի հետ բարեկամ էր, եւ այդ իր բարեկամության հիմքը աստվածապաշտությունն էր։ Մենք բոլորս էլ ընտրություն ունենք ընկերներ ու բարեկամներ ունենալու։ Բայց երանելի են մարդիկ, որոնց բարեկամության հիմքը կառուցված է, գիտեք ինչի, Աստծո, աստվածապաշտության վրա։ Եթի's firm resolve to stand by David, եթի այդ ճշգրիտ հավատարմության արտահայտությունը գիտեք ինչի նման էր։ Դավիթը ահավոր մահվան չափ խոցված էր։ Գիտեք, եթե հարձակում թշնամու կողմից լիներ, Դավիթը ողջ կյանքում պատերազմել էր։ Նա ոչ մահից էր վախենում, ոչ էլ թշնամուց։ Բայց երբ որ քո ամենամոտիկն է, ամենահարազատը, նրա ամենախոցելին Հիսուսին գիտես ով էր, երբ որ Հուդան 12-ից մեկն էր իրան դավաճանում։ Եթե այդ փարիսեցիներից, դպիրներից, քահանաներից ու քահանապետներից լիներ, դա շատ սպասելի էր, բայց երբ որ քո ամենամոտիկ մարդն է քո դեմ դուրս գալիս։ Դավիթը ահավոր մահվան չափ վիրավորված էր ու տեղը չէր գտնում։ Եվ այս եթի, այս հեթանոս մարդու, այս օտարական մարդու, որ ընդամենը երեկվանից էր ծանոթացել Դավիթի հետ, նրա այդ խոսքերը, հավատարմության խոսքերը գիտեք ինչ էր։ Խոսում էր միանշանակ աստվածապաշտության, հոգեպաշտության, հոգու կապի մասին, ոչ թե դիրքի, արժեքի, սա լավ է, լավ է, հարուստ է, սրա հետ ընկեր լինեմ, էնի դիրք ունի, արժեք ունի։ Եթին եկել էր ոչ թե Դավիթի թագավորությունից ինչ-որ բան առնելու, այլ վայելելու Դավիթի աստվածապաշտության ներկայությունը։ Հոգևորները հոգևորների ներկայությունից վայելում են։ Դա նման էր, գիտեք ինչ, հին ժամանակ, երբ որ վերք ուզում են բուժեն, ինչ են անում։ Յուղով փաթաթում են։ Այդ յուղը, այդ վերքը ոչ միայն հանգստացնում էր, այլ նաև բուժում էր։ Եթի խոսքերը այդ յուղի նման բուժում էր Դավիթի հոգու, սրտի մեջ այդ առաջացած այդ վերքը, այդ ցավը։ Գիտեք, կենդանական աշխարհում այսպիսի բաներ կա, տարբեր կենդանիներ, տարբեր քարակտերներ ունեն, բնազդներ ունեն։ Եվ ինչպես գիտեք, ընդունված է, որ ասում են ամենահավատարիմ կենդանին շունն է։ Եվ բոլորն այն, որ շուն են սիրում, ընդունում են այդ բանը։ Եվ ըստ դրա աշխարհում, հատկապես մեր հայերի մեջ ընդունված է նման մի արտահայտություն, ասում է շան նման հավատարիմ։ Տարիներ առաջ ես առիթ ունեի եւ մի հատ հոգեվոր նման արտահայտություն արավ։ Ասեց, ես այս հարանվանության առաջնորդին շան նման հավատարիմ եմ։ Այս օրինակը, որ պետք է իմից ձեզ պատմեմ, ես չգիտեի, թե չէ այդ ժամանակ ես իրան կասեի։ Մենք կարիք չունենք շան նման հավատարիմ լինենք։ Մենք կարող ենք հոգով հավատարիմ լինելու։ Մի երիտասարդ աղջիկ երկու հատ շուն ուներ։ Շատ էր սիրում իրենց։ Մի օր լսեց, որ there is a workshop, այսինքն 1-2 ժամով մի հատ train անող, շուների train անող, այդպիսի մի հատ session էր բացել, մարդկանց հրավիրել էր, որպեսզի ծանոթացներ, ինչպես են շներին train անում, շունը ինչ կարգավիճակ, ինչ character ունի եւ ինչ անում, այդպեսի հետաքրքրությամբ գնաց։ Գնաց, մասնակցեց ու լսեց։ Լսում էր the instructor from dog training workshop, խոսում էր շան հավատարմության, loyalty մասին, հավատարմության մասին։ Եվ ասեց, գիտեք ձեր, եթե մեկ կամ մի քանի շուն ունեք, ինչպես կարող եք որոշեք, թե ձեր շունը ձեզ հետ ձեր նկատմամբ հավատարիմ է թե չէ։ Ասեց, մի օր տանը մեջ, երբ որ ձեր շունը տեղ ձեր կողքին է, այդպես ձեր սիրտը բռնեք ու ընկեք ցած։ Այսպես են, ուշա գնացեք եղել։ Ասեց, եթե շունը եկավ սկսեց ձեզ լիզել, ուրեմն հավատարիմ շուն է։ Բայց եթե շունը եկավ ու բարկացավ, թե ինչ իրավունք ունես ընկնելու, գռմռաց, ուրեմն անհավատարիմ շուն է։ Անցավ մի քանի օր, մի օր էս աղջիկը գործից տուն եկավ, նայեց, տեսավ, ճաշ չունի պատրաստած, հոգնած է ճաշ պատրաստելու, ինչ արեց, հեռախոսը վերցրեց, ինչպես Ամերիկայի 99.9% են անում, պիցցա պատվիրեց։ Պիցցան եկավ հասավ։ Դրեց սեղանին, շուներն էլ այն կողմը նստած, պիցցայի հոտից հենց գժվում էին։ Սկսեց ուտել ու հանկարծ հիշեց, որ մի քանի օր առաջ այդ բան workshop-ն էր գնացել ու այդ workshop-ի instructor-ը, trainer-ը ասել էր սենց բան անեք, իմանաք։ Ուրեմն պիցցան կրծելուց հետո դրեց սեղանին, սիրտը բռնեց ու ընկավ ցած։ Ու աչքի տակով կամաց նայում է, տեսնի այդ երկու շուների կարգավիճակը ինչ ա լինելու։ Աչքի տակով նայեց, շուները նայեցին տիրոջը, նայեցին սեղանի վրա դրված պիցցային, նայեցին տիրոջը ընկած, նայեցին պիցցային ու երկուսով հարձակվեցին պիցցայի վրա ու մինչև վերջ խժռեցին։ Այդ դա է շան հավատարմությունը։ Նման արտահայտություն մի փորձիր օգտագործես, արժան չէ։ Մեր հավատքի աշխարհում հոգու հավատարմությունն է ամեն ինչից վեր։ Եվ իզուր չէ, որ Հիսուս ասեց, ես հոգի եմ։ Եվ այն ամեն ինչ, որ կարող ես ինձ հետ ունենաս, դա հոգու մակարդակի վրա է։ Մեր կյանքում գալիս է իրավիճակներ, որ քեզ թվում է ինչ ամեն ինչ անհույս է։ Դա հիվանդություն է, գործի դժվարություն է, ամուսինների, ծնող երեխայի հարավ, ինչ որ ուզում ա լինի։ Դու մտածում ես, որ ամեն բան արեցիր եւ ամեն դռները փակվել է քեզ վրա, ոչ մի կերպ չես կարողանում տիրես, կարողանաս առնես այդ նեղությունը, այդ դժվարությունը եւ կարողանաս դրանով ինչ անես, հաղթահարես ու անցնես առաջ։ Եվ այդ կարգում է, որը ես ու դու սովորում ենք, որ մեր ուժերից ու մեր փորձառությունից վեր մեկ ուրիշ զորության կարիք ունենք, որ կոչվում է Տերերի Տեր ու փառավոր Աստված։ Ամեն անգամ, երբ որ ինձ ու քեզ թվում է, որ վիրավիճակը այնքան բարդ է, որ միայն ու միայն մեզ ու քեզ մահ, կորուստ, պարտություն է սպասվում, ինչպես Դավիթի կյանքում, Դավիթը ասում է, երբ որ ձիթենեաց լեռից զարիվայրից իջնում էր դեպի հովիտը, մտածում էր, եթե Աստված ուզի, ես իմ կյանքս ստեղ կավարտեմ։ Աբիսողոմոնը չի խղճալու, Աբիսողոմոնի միայն թագավոր լինելու պայմանը, որ ինձ գլխատել։ Իսկ մյուս կողմից Աբիսողոմոնը մտածում էր, որ արդեն Երուսաղեմի մեծամասնությունը Իսրայելի իր կողմն է։ Արդեն ինքը իրան պատկերացնում էր թագավոր, թագին նստած եւ իշխան ու հրամաններ արձակում։ Բայց գիտեք ինչ, իրավիճակները ինձ ու քեզ շփոթեցնում է, բայց երկնքի Աստծուն երբեք։ Աստված նայելով մեր փակ դռներին, մեր անհնարին կարգավիճակին, նա երբեք չի շփոթվում։ Դա է, որ ես ու դու պիտի հավատանք։ Դա է, որ ես ու դու պիտի չմոռանանք։ Ես ու դու շփոթվելու իրավունք ունենք, որտեղ միս ու արյուն ենք, զգացում ենք, բայց նաև հոգի ենք ու հավատացյալ ենք։ Եվ հավատքն է, որ այդտեղ մեզ ինչ անում, օգնում է։ Այն ամենաանհնարին վիճակում ես շփոթված եմ, Տեր։ Ես քաոսի մեջ եմ։ Ես չեմ կարողամ կողմնորոշել, ես չգիտեմ ինչ ուղղություն վերցնեմ, բայց գիտեմ, որ դու Տերն ես իմ ու դու չես շփոթված։ Եվ ամեն զորություն եւ իշխանություն քո ձեռքերիդ մեջ է։ Եւ զարմանալի ձևով այսօրվա մեր ոչ միայն Դավիթի կամ մյուս մեծամեծներ հոգեւորների կյանքի օրինակներից որ բերեցինք, զարմանալի ձևով ամենափակ, ամենաանհնարին, ամենախղճալի վիճակները Տերը երկնքում արդեն դիրքեր այնպես է որոշում, որ հանկարծ Հովսեփը բանտից հայտնվում է երկրորդ անձը փարավոնի, ու Հոբը դառնում է 10 ու հարյուրապատիկ ավելի օրհնված, քան թե էր։ Հետո Մովսեսը, որը փորձեց իր ուժերով, հետո փախուստ տվեց, հետո դարձավ մի ամբողջ Իսրայել ազգի առաջնորդը, հետո Դավիթը, հետո մյուս բոլոր մեծամեծների, հետո Եղիան, հետո Եղից, սրանք բոլորը, հետո Եզեկիելը, հետո Երեմիան, հետո սրանք բոլորը անցան դառնություններով, բանտարկություններով, հարձակումներով, խեղճություններով, բայց վերջում ով էր հաղթականը։ Տերը։ Եւ եթե դու Տիրոջ հետ ես, հաղթությունը քոնն է։ Ուրիշ ոչ մի ելք չկա, չի կարող լինել։ Թշնամին մեծագույն ուժը, որ զենքը, որ ունի իր ձեռքին, անգլերեն ասում է deceiver, նա խաբեբայ է։ Նա խաբեց Ադամին ու Եվային դեռ Եդեմի պարտեզում, նա խաբում է այսօր ինձ ու քեզ, որ կարգավիճակում որ կանք, ինչ հոգևոր վիճակ էլ ունես։ Նրա մեծագույն զենքը ի՞նչն է։ Ստախոսությունն է։ One of the enemy's greatest lie is God has lost control։ Նա գիտես ինչ է քեզ քո ականջին փսփսում։ Աստված քո իրավիճակը չի կարող կարգավորել։ Այնքան բարդ է քո վիճակը, այնքան խրթին է, որ Աստված պետք է թողնի քեզի։ Չի կարող։ Դու ես ու այս աշխարհը ինչ էլ որ կկատարվի։ Իսկ ամբողջ Աստվածաշունչը, սկսած Ծննդոց գրքից մինչև Հայտնության գիրքը, ինչ է ասում։ Տերը Տեր է ու Տերը հավատարիմ է քեզ ու հավատարիմ է ամեն իրեն հավատացողներին։ He is sovereign։ Նա ինձ ու քեզ երաշխավոր է, մեր կողքին է, մեր Տերն է ու մեր Աստվածն է։ Ողջ Աստվածաշունչը միանշանակ մեր Աստծո մասին այդ նկարագիրն է տալիս եւ ինձ ու քեզ թողնում է ընտրություն այդ ստասյանին, այդ խաբեբային, այդ թշնամուն լսել, թե վստահել ու հավատալ Աստծո խոսքի ճշմարտությանը։ Երբ Իսրայելը Եգիպտոսում տառապում էր ու երբ Աստված Մովսեսին բերեց եւ առաջնորդեց եւ բազում հրաշքներով փարավոնին ապացուցեց եւ վերջի հարվածը ինչ եղավ, առաջնեկների կորուստը, վերջը փարավոնը եւ ամբողջ Եգիպտոս ասեց՝ դուրս, դուրս արեք, մի վայրկյան շուտ դուրս արեք։ Եւ ամբողջ հրեա ժողովուրդը դուրս եկան Եգիպտոսից։ Նրանք շարժվում էին դեպի Կարմիր ծովը։ Ու հանկարծ փարավոնի սիրտը քարացավ։ Ասես ոնց թե, բայց ավելի լավ։ Ես նրանց մեկ-մեկ պետք է քաղաքում ու գյուղերում սպանեմ, իսկ մի անապատում մինչև վերջ մեկ մարդու նման կսպանեմ։ Եւ ինչ հրաման տվեց եւ զորքը ինչ արեց, ուղղեց դեպի հրեա։ Հրեա ժողովուրդը բոլորը անզեն դուրս էին եկել։ Նրանք գնում էին դեպի ավետյաց երկիրը։ Նրանց առջևում ծովն էր, իսկ փարավոնը մտածում էր, իսկ հետևում ես եմ իմ ամբողջ զորաբանակով։ Արդյունքը գիտեք, չէ՞։ Արդյունքը բոլորս էլ գիտենք, ով հաղթեց։ Տերերի Տեր ու փառավոր Աստվածը։ Նրանք սուզվեցին ու կործանվեցին, իսկ Աստծո ժողովուրդը ճեղքված ծովով անցան ու գնացին մինչև ավետյաց երկիրը։ Դա փարավոնի դժբախտությունը։ Սավուխը այն օրը, որ իմացավ, որ Աստված արդեն իշ մերժել իր թագավոր, բայց այն օրը, որ իմացավ, որ Սամուելը Դավիթին թագավոր է օծել, Սավուխը ամբողջ Իսրայելի բանակը հանեց Դավիթի դեմը, այդ երիտասարդի, բայց ինչ հաջողության հասավ։ Պատերազմներից մեկում իր հոգին տվեց, մահկանացուն կնքեց, եւ Դավիթը, որ Աստծո կողմից օծված ու նշանակված էր, մնաց թագավոր։ Եթե Աստված հավատում ես ու նրան փափագում ես ու քո կողքին ունես, ոչ մի նեղություն քեզ չի կարող հաղթահարի։ Դա իմ խոստումը չէ, ես էլ քո նման մի հատ հասարակ մահկանացու մարդ եմ։ Ես էլ քո նման անցնում եմ կերպ-կերպ նեղություններով, դժվարությունով։ Ես էլ քո նման ընտրություն ունեմ, Աստծուն հավատալ, թե շփոթված ձեռքերս տրորեմ ու ծնկներս ծեծեմ։ Ընտրությունը մերն է։ Հուդան փորձեց դավաճանել ու իր վարդապետին, այդ հրաշագործին, այդ կատարյալ սրբին վաճառքի հանել ստրուկի գնով 30 արծաթով։ Հաջողվեց նրան։ Իհարկե ոչ։ Քրիստոսը խաչվեց եւ բերեց փրկություն համայն մարդկության համար։ Սատանան ամեն հնար գործեց, բայց այսօր փրկությունը իրական է, այսինքն թշնամու գործը չամբողջացավ։ Աբիսողոմոնը փորձում էր Դավիթին սպանելով Աստծո որոշում ինչ անել, փոխելու։ Հաջողվեց, ինքը ծառից կախված մնաց։ Իսկ Դավիթը շարունակեց իր թագավորությունը մինչև խորը ծերությունը։ Այսօր իմ ու քո and your circumstances cannot stop him either։ Ոչ մի անհնարին կարգավիճակ չկա Աստծո համար։ Ինձ ու քո համար կա, բայց մեր Աստծո համար չկա։ Եվ ինձ ու քեզ մի հատ ընտրություն կա։ Ուզում ես նրան վստահես քո կյանքդ, թե ոչ։ Երբ Դավիթը անցնում էր Ձիթենիաց լեռը զարիվայր, գնում էր դեպի հովիտը։ Մեկ-մեկ Աստծո խոսքը եւ Սաղմոս գիրքը ասում է արցունքի հովիտը, որտեղ անցնում ես նեղությունով ու դժվարությունով։ Ես ուզում եմ իմ խոսքս բերել հետեւյալ ավարտին։ The valley is often where pride dies։ Գիտեք, որ նեղությունների մեջ ամենագեղեցիկ ինչն է կատարվում, որ իմ մեջ իմ մարդկային եսը ու իմ հպարտությունը պակասում է, կոտրվում է, մեռնում է ու ես սովորում եմ կառչել նրանից։ Դա մեծագույն որակն է, որ դու ու ես, երբ անցնում ենք այդ արցունքի հովիտով, մեր մեջ մեռնում է։ Ես կարող եմ, փորձառությունս, հնարավորությունս, շրջապատս, ընկերակցությունս։ Where dependencies grows, երբ քո կախվածությունը Աստծոց ինչ անում, աճում է։ Երբ որ մեր կյանքը այնպես այսպես հեշտ, խաղաղ, հանգիստ առավոտ ուլում ենք, ուտում ենք, խմում ենք, գնում ենք, քայլում ենք, ետ ենք գալ, քնում ենք, բայց երբ որ նեղություն է գալիս, այդ ժամանակ էլ չենք ուտում, խմում, այդ ժամանակ ծնկի են գալիս ու կանչում նրա ներկայություն, նրա շնորհքը, նրա առաջնորդությունը, կախվածությունը ինքնըստինքյան շատանում է մեր մեջ։ And where faith becomes real, երբ որ հավատքը արդեն բառ չի, ես հավատացյալ եմ, հպարտ եմ, բոլորը գիտեն։ That's just the starting point. That's the, like a 1%. Երբ որ հավատքը դառնում է իրական, այդպես միս ու արյուն, եւ որ դու այդ հավատքդ վերցնում ես ու այդ հավատքով կառչում ես քո կենդանի Աստծոց։ Եվ այդ բոլորը բերում է ինչ, մեզ բերում է Քրիստոս Հիսուսի։ Այդ փառավոր փառավորածը they rejected as a king։ Նրան մերժեցին որպես թագավոր։ The suffering king, նա խաչի վրա կրեց ողջ տառապանքը։ Թագավոր էր, բայց կրում էր տառապանքը։ Նա արտասվեց ու լացեց այդ ժողովրդի մոլորվածության վրա։ Բայց մեկ բան կա, որից կառչած ենք ու հավատում ենք. նրա վերադարձի։ Նա կգա թագավոր թագավորած մեզ տանելու երկնքի հավիտենականության մեջ։ Ամեն։